Ան Պետրոսյան, ընտրությունների հետ կապված ի՞նչ նորություն կա, ի՞նչ կարող եք ասել, ի վերջո երբ է իշխանությունը պատրաստվում արտահերթ ընտրությունների գնալ։ Իշխանությունը առաջիկայում պատրաստվում է գնալ արտահերթ ընտրությունների, այդ մասին մեկ անգամ չէ որ ասել ենք, եւ այսօր վաղ արդեն կարծում եմ որոշում կհրապարակվի։ Օրվա հետ կապված։ Այո։ Այսինքն կապված Ծառուկյան Փաշինյան հանդիպումից։ Չեմ կարող մեկնաբանել, բայց 1-2 օր ամիջ կունենամ։ Ժամանակ անց այդ միտքը նորից կողքի էր դրվել, ինչը ստիպեց նորից գնալ։ Ստիպեցան, որ այսպես թե այնպես, չնայած խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմության կողմից հնչեցված մերժումներին, արտահերթ ընտրություններով հանգուցալուծելու քաղաքական ճգնաժամը մեր երկրում, ինքը ճգնաժամը չէր հանգուցալուծում մեր գնահատականով, եւ նաեւ պետք է արձանագրենք, որ ընդդիմության փողոցային պայքարն էլ որևէ էական նշանակություն չունեցավ, ներողություն, եւ նաեւ մեր հանրության կողմից չողջունվեց։ Դա մեկնաբանում ենք, դա մեկնաբանում ենք նաեւ սակավաթիվ այն քաղաքական ակցիաներով, որոնք իրականացվում են։ Այնուամենայնիվ մենք բաց ենք մեր հասարակության եւ ժողովրդի հետ, եւ մեր որոշումը մնում է ուժի մեջ արտահերտ ընտրություններով գնալու սահմանադրական ճանապարհով։ Ինչի հանրային պահանջ։ Հանրային պահանջը հանրությունը անդիմության մանդատով եւ վերանով չհնչեցրեց, բայց մենք քաղաքական պրոցեսները բացառապես սահմանադրական ճանապարհով հանգուցալուծումը տեսնում ենք միայն ընտրական ճանապարհով, արտահերտ ընտրությունների միջոցով։ Պարոն Պետրոսյան, կներեք, պատրաստ ենք պատերազմից հետո հանրությունը ընդհանրապես պատրաստ է ընտրություններին։ Ձեր հարցը շատ բազմաշերտ եւ խորքային հարց է, մեկ նախատեսությամբ հնարավոր չէ պատասխանել, բայց ասեմ, որ երկրում ծառացած քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը մենք տեսնում ենք բացառապես արտահերթ ընտրություններով, կարա լինի մոտապագայում, կարա լինի միջնաժամկետ կտրվածքով, այս պահին այդ կոնսուլտացիաներն է, որ ընթանում են, բայց մենք հակված ենք, ինչպես եւ հայտարարել ենք մինչ այս, առաջնահերթ գնալու արտահերթ ընտրություններ։ Պարոն Պետրոսյան, գնանք, խնդրում եմ, հստակեցրեք, համ 1-2 օրից ինչ է պարզ լինելու, գնում ենք ընտրությունների, թե ոչ, թե ժամկետների մասով, այսպես թե այնպես հայտարարել ենք, որ պատրաստ ենք գնալու, իսկ 1-2 օրից արդեն գուցե ավել հստակ ժամկետների մասով խոսենք նաեւ։ Այո, այնպիսի տպավորություն է, որ երբ ճնշումը մեծանում է, հանրային ճնշումը մեծանում է իշխանությունների վրա, Նիկոլ Փաշինյանը անմիջապես փորձում է երկխոսության լեզվով գնալ, այսինքն երկխոսության, ասել եք գնանք ընտրությունների, հենց որ տեսնում եմ մի քիչ թուլանում է փողոցում ճնշումը, նա ասում է, դե լավ, դե որևէ խնդիր չկա, կարող ենք հիմա փողոցում բացարձակ ճնշում ես չեմ տեսնում, բայց ես հայտարարում եմ, որ մենք գնում ենք արտահերտ ընտրությունների, այսինքն ձեր առաջ քաշած թեզը այսրանով հերքվում է, ձեր հարցը կրկնեք, խնդրում եմ, 1-2 օրից ասում եք ժամկետները պարզ կլինի, պարզ կլինի վարչապետի հրաժարականի ժամկետը, թե պարզ կլինի ընտրության գնալու չգնալու հարցը։ 1-2 օրից ժամկետները արտահերտ ընտրության անցկացնելու առումով պարզ կլինի, այսինքն դա ենթադրում է բնականաբար մեխանիզմներ, սահմանադրական ճանապարհով հրաժարական եւ այլն, այսինքն դրանից արդեն հետհաշվարկը կարող եք անել դուք։ Այսինքն դա կախված է նաեւ այսօրվա հանդիպումից Ծառուկյանի հետ։ Այդ հանդիպման մասին ես տեղյակ չեմ, բայց ես կարող եմ պարզապես ասել, որ արդեն ժամանակն է հանգուցալուծման տանելու, ժամկետներ նշելու, որը որ 1-2 օրվա ընթացքում արդեն կփորձվի։ Ինչ է հիմք դարձել, որ նշում եք, որ ժամանակն է ժամկետներ նշանակելու, որն է ձեր պնդման հիմքը։ Իմ պնդման հիմքը այն է, որ այսպես թե այնպես, մեր թիմը, իշխող քաղաքական կուսակցությունը, ինչպես եւ հայտարարել է մինչ այս բազմաթիվ անգամ, պատրաստ է ժողովրդի առջև ստանձնելու քաղաքական պատասխանատվություն։ Քաղաքական պատասխանատվության ստանձնման մեկ գործիքակազմ կա ԿՎ-ի հարցով դիմելու դարձյալ ժողովրդին։ ԿՎ-ի հարցով դիմելու ժողովրդին նշանակում է արտահերթ խորհրդանական ընտրություններ պարլամենտական կառավարման երկրում։ Որոշում է եղել, որ 1-2 օրից արդեն ամեն ինչ կհստակեցվի։ Գործընթացներ են դրան տանում։ Պարոն Պետրոսյան, քաղաքական պատասխանատվություն ստանձնում են նաև հրաժարական տալով եւ հեռանալով թույլ տված սխալների համար։ Դուք ինչու դա չեք անում։ Այդ մասին խոսել ենք բազմիցս, այդ հարցին թույլ տվեք այլ մեկնաբանություն չտա։ Կարո՞ղ զարշավ այս մթնոլորտում, այս լարված մթնոլորտում ինչպես է պատկերացնում, երբ Նիկոլ կներեք, էլի, երբ Նիկոլ Փաշինյանը բազմահազար ոստիկաններով է շրջում անգամ Երևանի կենտրոնում։ Ձեր գնահատականները ուրճացված են։ Գնահատական չի մեր աչքի տեսակ։ Տեսեք, մենք ունենք երկրի առաջին դեմքերի նկատմամբ իրականացված մահափորձով
մափորձի փաստերով հարուցված քրեական գործեր, մենք ունենք որոշ շրջանակների կողմից բացահայտ կյանքի մահվան սպառնալիքներ ուղված երկրի առաջին դեմքերին և պետական անվտանգության ծառայությունը առհասարակ պետության անվտանգության համակարգը ենթադրում է նաև առաջին դեմքերի անձնական կյանքի երաշխիքներ և անվտանգության ապահովում։ Վերանում ենք անձից, փողոցում քայլում է երկրի ղեկավարը, երկրի ազգային ժողովի նախագահը և զուգահեռաբար հնչում են մահվան սպառնալիքներ, կյանքի ու բռնության սպառնալիքներ, բնականաբար պետք է անվտանգության ծառայությունը ապահովի երաշխավորի այդ անվտանգությունը։ Կներեք, մի բան հիշեցնեմ, էլի ժողովրդի վարչապետը ամեն օր ժողովրդի մեջ է, եթե լրացուցիչին հետևել եք, նույնիսկ անցյալ հանգստյան օրին նա եւ Արագած օդնում շրջել է ժողովրդի մեջ, շփվել է ժողովրդի մեջ, խնդրում եմ քաղաքական նեղ շրջանակներին չվերագրել ժողովրդին, խնդրում եմ քաղաքական նեղ շրջանակներին, որոշակի օդյոզ դեմքերին, նեղ շրջանակներին և իրենց հայտարությունը չվերագրել ժողովրդին։ Պարոն Պետրոսյան, կներեք, մի բան ասեմ, էլի։ Ես համամիտ չեմ ձեր գնահատականին, բայց խնդրում սրանով եզրափակենք, ես մեկ հարցում եմ ու վերջ։ Պարոն Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան են հեղափոխության այս ծաղկուն շրջանում ասում էր, տեսեք, բանը, ես Սերժ Սարգսյան չեմ ձեզ համար, երբ որ ես տեսնեք ոստիկաններով ու ախրանիկների թիկունքի հետևում եմ մնում, ես մի ժամ ավել չեմ մնա, կթողեմ, կգնամ, բայց մենք տեսնում ենք, որ 5-6 ամիս է Փաշինյանը ստեղից թիվ 1-ից գնում է թիվ 2 կառավարական շենք, եւ այնտեղ մի 7-8 ոստիկանական ավտոբուս է գնում։ Դուք Հայաստանում մինչև Նիկոլ Փաշինյանի կառավարումը երբևէ նման իրավիճակ տեսել եք, երբ կոնկրետ առարկայական անձնական որակավորումներով, պիտակավորումներով վիրավորական տոների մեջ սպառնալիքներ հղեն երկրի ղեկավարին, եւ դա կոնկրետ հետևանքներ չունենա։ Մենք ապրել ենք մեր երկրում, մենք ապրելու ենք մեր երկրում, ես խնդրում եմ չխեղաթյուրենք փաստերը։ Մենք հիշում ենք բազմաթիվ դեպքեր, բազմաթիվ նախկին կառավարման շրջանում, երբ նմանատիպ զարգացումները ունենում էին անդառնալի հետևանքներ տվյալ քաղաքացիների համար, իսկ Հայաստանի Հանրապետությունը, որպես իրավական երկիր այսօր, նման որևէ դրվագ չի կարող քննարկվել։ Դա բոլորը անվտանգության միջոցառումներ են, որոնք երկրի առաջին դեմքի անվտանգությունը երաշխում պետության կողմից։ Այլ է իմ հարցին ըստեյության պատասխանել հրաժարականի հետ կապված, պարոն Պետրոսյան, իմ հարցին հստակ կպատասխանեք, ասել էր, որ եթե լինի իրավիճակ, որ ես ստիպված լինեմ թաքնվել, ինչպես Սերժ Սարգսյանն է, ոստիկանների, ախրանիկների մեջքի հետևում, ես մեկ ժամ ավել չեմ մնա, հիմա 5-6 ամիս արդեն մնում ա ինքը։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, որ ինքը թաքնվում է, իր անվտանգությունն են ապահովում ծառայություն, պետական ծառայությունների կողմից, խնդրում եմ բանավեճի հարգելիներս, հարցեր տվեք Սևանա լիճի էկոհամակարգի վերականգնման մասին, հարցեր տվեք Սիգի արդյունագործական որսի մասին, ձեր հարցերը բացառապես… Դուք քաղաքական պաշտոն եք… Ես բացի քաղաքական գործիչ լինելուց նաև կառավարող թիմի անդամ եմ, գերատեսչության ղեկավար եմ, ես ձեզ պատրաստական եմ ձեզ մանրամասը ներկայացնելու շրջակա միջավայրի կառավարման ոլորտում տեղի ունեցող խորքային բարեփոխումները։ Մանրամասը հարցեր տվեք ինձ։ Հարցը հələ դուք պետք է ընտրվեք, պարոն Պետրոսյան, ԿՊ-ն պետք է ընտրվի, որ միատել այսպես ռազմավարություն։ Այս պահին ԿՊ-ն ընտրված է, այս պահին։ Եվ քանի դեռ նոր ընտրություններով նոր ստատուս քվո չի ֆիքսել քաղաքական դաշտում, մենք իրականացնում ենք մեր լիազորությունները, համանրադրության մեզ վերապահված հարգելիքները։ Ոչ միայն հույս ունենք, այլ նաև վստահ ենք, որ մեծամասնություն կլինի, որ ռեյտինգը իջել է, որ մեծամասն շրջանում մեր եղած հեղինակություն։ Հարահավաքին եւս շատ քիչ էին մարդիկ եւ ասում էին, որ մարսվեք հարցումներ են եղածում։ Որոնք օրինակ լրատվամիջոցները նա փոխվում։ Որ ԱԱՀ-ի արած քաղաքական պետրոսյան։ ԱԱՀ-ի սոցհարցումներից ես տեղյակ չեմ, ես կարող եմ իմ անձնական տպավորությունը կիսել, երբ ես մարզերում, անտարտտեսություններում, ազգային պարկերում, Հայանտարի անտարտանկարգներում շրջում եմ եւ գյուղացիների, գյուղաբնակ մեր հանրության միջև դուրս եմ գալիս եւ անձնական մակարդակով առանձնազրույց եմ ունենում, ես լիարժեքորեն զգում եմ մեր հանրության, չասեմ ճնշող մեծամասնության, ապա գոնե մի զգալի հատվածի աջակցությունը քաղաքային բնակչության եւ գյուղական բնակչության միջև տարբերությունը ինչու՞մն է։ Ինչու՞ եք այդ համանզատումը դուք անում։ Կարծում եմ 1-2 օրվա ընթացքում ժամկետների մասին հայտարարություն կլինի սրանով սահմանափակվի։